Հարգարժան պարոնայք, սիրելի տիկնայք, սիրելի ազատամարտիկներ, զոհվածի այրներ, ողջունում եմ ձեզ նախարաշի հերթին նախաձեռնող խմբին, սոցիալական շարժման առաջի համագումարին նորից մասնակից եմ դարձել և երկրորդ համագումարին նույնպես սիրով իմ մասնակցություն եմ բերել։ Մենք վեր ենք անում մեր զովացների, ազատամարտիկների, հաշվանդամ ազատամարտիկների, զինծ ծառայողների խնդիրը։ Ձեզանից ոչ մի գաղտնիք չունի համակարգող խորհուրդը։ Մեր պայքարը, մենք 19 թվականի հունվարի ծղումներ ենք կատարել կառավարությանը, որ փոխվի պարգևավճարների 668 դրամանը և զովացի ընտանիքներին վերաբերմունք ընձեռվի, պատշաճ վերաբերմունք, որ զովացի ընտանիքները, ազատամարտիկները, պահեստազորի սպաները, հաշվանդամները չդառնան մուրացիքներ։ Եվ ուշի ուշով խնդրել եմ բառացիորեն, որ մեծարգող վարչապետ, ձեր ուշադրությունն եմ հրավիրում մեր զովացների, ազատամարտիկների, հաշվանդամների, պահեստազորի սպաների խնդիրներին։ Անցել է բավականին 1 տարի ժամանակ, որոշ մարդկանց համար թվում է, որ Տիկին Մարգարյան համակարգող խորհրդում ընդգրկած հասարակական կազմակերպությունները գնում են դրամ մուրալու, բայց ես ևս մեկ անգամ մասնակցելով սոցիալական շարժման համագումարին համոզվեցի, որ մի ձեռը ծափ չի տա, մի ծաղկով գարուն չի գա, մենք դիլենք բոլորս միասնական, մեր պահանջը մեկն է, սատար կանգնենք մեր ընտանիքներին, մեր ազատամարտիկներին, մենք մեր զենքը չենք դրեպացյան, մենք գտնվում ենք պատերազմական ժամանակաշրջանում, մեզ տեսնելով մնացած մայրերին կոչ անելու իրավունք չունենք։ Ուստի ևս մեկ անգամ ողջունում եմ այս շարժման հեղինակներին, ողջունում եմ նախաձեռնող խմբին և իմ օրնանքն եմ տալի, որ շարժումը իր տեղն ու դերը, իր նշանակությունը գտնի հարցերի լուսման ընթացքում, սատար կանգնի մեր բանլիկին, մեր բանակին, մենք ոչինչ չունենք թանկ, քան զբանակը։ Շնորհակալություն։